համացական Մարտիրոսյանը իր կանցած դատավճռում գրառում է կատարել, որ խափանման միջոց կալանավորում է թողնել անփոփոխ, այսինքն չի արձանագրել նոր իրավաչափության պայման պատվաշան դատարան, որ կայացվել է մեղադրական դատավճիռ և ի հայտ է եկել թաքնվելու կամ փախուստի դիմելու վտանգ կամ ռիսկ։ Եվ ես էլ հեռու եմ այն իրականությունից, որ մեր վերակնի հատուկ վերանայման ողոքները մերժվելու են, և պարոն Վերմիշյանն էլ է հեռու այդ մտքից, որպես ես ռիսկը իր համար դիտարկվի որպես խոցելի կամ թիրախային։ Բայց պատվաշան դատան սա ընդամենը դատավճի ռեմենք հիմա դա վերանայում ենք, դա դեռևս իրողություն չէ, դա արկախված պնդում է, դա վերացական պնդում է, որովհետև պատվաշան դատան, եթե իրավաչափության պայմանը փոփոխվում է, դա փոփոխվում է պատվաշան դատան դատավարական ակտով։ Տվյալ դեպքում մնացական Մարտիրոսյանը նոր ռիսկ չի արձանագրել, և երբ որ դատարանը գործվարույթ էր ընդունում 368-րդ հոդվածի կոնտեքստում, նաև այդ ռեակցիան չի տվել, որ առկա է նաև փոխվել է իրավաչափության պայմանը, իսկ եթե սույն նիստի ընթացքում մենք քննարկման առարկա ենք դարձնում իրավաչափության պայմանի փոփոխությունը, գործի նյութերից բխող պատճառաբանված հետևություն է անհրաժեշտ դրա համար, որ պատժի խստությունը այս պարագայում կամ մեղադրական դատավճռի առանց օրինական ուժի դատավճռի առկայությունը պարագայում Վերմիշյանի համար կարող է ունենալ փախուստի կամ վտանգի կայթակղություն դիմելու այսպես մոտիվացիա առաջացնի։ Նաև այս հարցի վերաբերյալ պատվաշան դատան ցանկանայի ես այդպես եվրոպական դատանի որոշումների կներեք բառի համար ֆան քլաբից չեմ, բայց պատվաշան դատան հարուստ է նախադեպային իրավունքը այս առումով, օրինակ դեռևս 67 թվականի Նյումաստերի գործով Եվրոպական դատանը արտահայտել է առանցքային իրավական դիրքորոշում առայն, որ պատժի էական մասը կրելը վերածվում է մեղադրյալի մոտ թաքնվելու կամ փախուստի դիմելու կայթակղությունը։ Հիմա պարոն Վերմիշյանը դատապարտվել է 8 տարի ազատազրկման պատվաշան դատան, որպես տեղեկատվություն, իր այդ բալեր կոչվածը քրեակատարողական հիմնարկում մի քանի անգամ ավելեն այն շեմը, որ ինքը կարող է բաղաժամկետ ազատման դիմել, եթե այս բողոքները չլինեին, մենք պարոն Վերմիշյանին արդեն, քանի որ 4 տարի 26 օր ես նշեցի անազատության մեջ է, արդեն իսկ մենք այն շեմում ենք, որ պարոն Վերմիշյանը կարող է ազատվել նաև պայմանական բաղաժամկետով, բայց դա ինձ համար անձամբ և իր համար արդարադատության բացակայություն է, բայց եթե մենք գնահատում ենք պատվաշան դատան այս ռիսկը, մեղադրական դատավճիռը, դա չեզոքացված է, որովհետև եթե այս դատավճիռը պայմանական այսօր ուժի մեջ է մտնում, վաղը մենք դիմում ենք պայմանական բաղաժամկետի, և այս ռիսկը, այս փախուստի վտանգի դիմելու գայթակղությունը պատվաշան դատան չեզոքացված է հենց այս փաստական հնդոմը։ Չեմ հարցրել, ես էլ շատ կարճովակի խոսքով պատասխանել ու ինչու մի կարտահայտեցիք, որ առաջնացնի դատարանում ստիպված դուրս է եկել մասնագիտական էթիկայի սահմաններից, չեք ուզում նման բարդակից ես տենց հասկացա դրսևորել, ինչ եք ուզում դրան պատվաշանը։ Ոչ, բնականաբար ոչ հակառակը պատվաշան դատան, որովհետև ես այս դատավարությանը բնութագիր եմ տվել, թե բնույթով ինչպիսի բնութագիր է, ճակերտներն եմ բացել, որակել եմ որպես քաղաքական պրոցես, քաղաքական դատավարություն, Վահագն Վերմիշյանին էլ որպես քաղաքական պատան։ Եվ այս ձևակերպումները ես ընդամենը վերակնիչ դատանի առջև պատվաշան դատան հակառակը դա հարգանքի դրսևորումն էր և արձանագրում է, որ այս խոսույթը չպետք է լիներ առաջին Ազիանի դատանում, և այն պնդումն էր, որ ես այդ խոսույթը ինձ հետ չեմ բերել վերակնիչ Ազիան։ Այսին անգամ դատանում ձերքում ներկայացնող միջոցությունը, որ մեր այդ խոսույթները կվերցան։ Բնականաբար ոչ պատվաշան դատան, որովհետև եթե ես այդ խոսույթի համար ելակետային տվյալ ունենայի, պատվաշան դատան վստահեցնում եմ առնվազն մամուլի մակարդակում այդպիսի արձագանքներ դուք կստանայիք,
Բարեբախտաբար ես այս ակցիան եւ այս կազմը հատկապես դիտարկում եմ որպես ունակ արդարադատության եւ ես այն մասնակիցներից չեմ վստահաբար, որ ինձ չբավարարող դատական ակտի պարագայում կատարեմ հայտարարություններ դատարանի կազմի միտվածության վերաբերյալ, բնականաբար դա այդպես չէ, պատվաժան դատան։ Առաջին ակցիանում այդ ընդդումը անելու համար ես ունեցել եմ ելակետային տվյալներ և դատավարության ընթացքի և դրանում առկա դատավարության մասնակիցների դերակատարման մասով։ Այս դատական ակցիայում ես այդ ելակետերը չունեմ, պատվաժան դատան, և ես կրկնում եմ ստավար եմ մասնակիցների չեմ, որ մամուլում մի բան ասեմ, դատանի առջև վախենամ դա ասեմ, եթե ես ունենայի մտավախություններ, ես կբարձրաձայնեի, օրինակով ձեր հարցին պատասխանեմ, պատվաժան դատան, դուք Վահագն մեր նշանի վերաբերյալ քննարկել եք խափանման միջոցի հարց, արձանագրել եք հիմնավոր կասկածի առկայություն։ Ինչ է կամայական այլ իրավիճակում, ինձ մոտ կստեղծեր են կանում, որ դուք արդեն իսկ անձի առնչությունը տեղի ունեցած դեպքի, թե կուս հիմնավոր կասկածի մակարդակում ընդունել եք, այսինքն ձեր համար գոնե հիմնավոր կասկածի մակարդակում Վահագն Վերմիշյանը առնչություն ունի։ Կամայական այլ իրավիճակում և այլ դատական կազմի պարագայում պատվաժան դատան, ես սա կդիտարկեի որպես ինքնաբացարկի հիմ, որովհետև նորմալ չէ, որ դատավորի համար թե կուս կրկնում եմ հիմնավոր կասկածի մակարդակում անձը լինի մեղավոր և քննվի ըստեղության։ Բայց ես պատվաժան դատան բնականաբար շատ անկեղծ կլինեմ, ծանոթ եմ դատանի կազմի գործունեությանը, բացի ձեր երեքի հետ էլ ունեցել եմ տարբեր դատավարություններ, և ինձ մոտ նաև նշեմ հանուն արդարության, բոլոր դեպքերում կայացրել եք դատական ակտեր իմ վնասվեց պատվաժան դատան, բայց վստահ եմ դուք ձեր հասցեին երբևէ հրապարակային քննադատություն լսած չեք լինի, ինչը նշանակում է, որ պատվաժան դատան քննադատությունը ունենում են հիմքեր և ելակետեր։ Միջնորդության լրացում պատվաժան դատան, որի անհրաժեշտությունը ծագեց գործընկերոջ խոսքը լսելուց հետո, պատվաժան դատան, քանի որ մեղադրանքի կողմը ըստեղության ռիսկ տեսավ դատավճվի հնարավոր չկատարման հիմքով և փախուստի վտանգի և ըստ իրեն կիրառելի իրավունքը նոր քրեական դատավարության ուրեմն գիրքն է, ես ցանկանեի միջնորդությունը նաև լրացնել և պատվաժան դատան իրավին համակցված կիրառել նաև տնային կալանքը, տնային կալանքի կիրառման վարձ սահմանել Երևան քաղաքի Վարդանանց 18/2 շենքը, բնականաբար 38-ը, Վահագն Վերմիշյանին արգելելով իր բնակության վայրում տեսակցություններ ունենալ բացառությամբ իր պաշտպանի և ներձավոր ազգականների, նաև սահմանափակելով հեռախոսային խոսակցությունների դրույթը։ Իրեն է պատկանում սեփականության իրավունքով և մինչև ազատազրկվել է ներձավոր ազգականների կինը և կինը։ Այո, ասեք բայց այս համար։